Roman ջան, շնորհավոր։ Շնորհակալ եմ շատ։ Ես չեմ տեսել, բայց ձայները բարձ-բարձ լսում եմ հետևը։ Պատմի, առաջի ռաունդը։ Նա նորմալ մենա մարտեցի, բայց կարայի ավելի լավ։ Շատ հուզմունքը շատ էր, որտեղ երկրորդ պարագունները շատ էին։ Չէի կարա պրոստե հուսախապանել, պատասխանատվությունը շատ մեծ էր, բայց կարողացա ուժերս հավաքել, նորմալ մենամարտել, տեխնիկական նոկաուտով հաղթեցի։ Բատմի, առաջի ռաունդը ո՞նց գնաց։ Առաջի ռաունդը նորմալ էր, ուսումնասիրեցի հիմնականում, երկրորդ ռաունդը հարցակողական էի, բանալի ու ստացվեց։ Երկրորդ ռաունդում տեխնիկական նոկաուտ։ T.K.O. Իսկ իրան որտեղ ես վնասվել, որտեղ ես խփել։ Ուսի հատվածում։ Կլինչ գցումից։ Իսկ դու առանց injury մնացել ես, առանց վնաս մնացել ես։ Նորմալ է, մի փոքր ճակատից մասում, այն էլ նորմալ է։ Իսկ պատրաստ ես մյուս քրվին։ Պատրաստ եմ հաջորդ մենամարտերին ու փորձեմ էլ ավելի լավ հանդես գալ։ Իսկ հաջորդ քրիվը որտեղ է մյուս։ Առայժմ չգիտեմ, կարծում եմ Չեչնիայում Ախմատ մրցաշարը։ Բայց լավ պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Եղավ։ Շնորհակալ եմ ձեզնից էլ շատ։ Ասում եմ Կալիշնիկով, Ռոման Կալիշնիկով։ Մերսի շատ։